Հարց համար 24, Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի հուլիսի 9-ի համար 842 լ որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի հոկտեմբերի 6-ի 1562 լ որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան, համեցեք պարոն Մկրտչյան։ Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացող նախագծով առաջարկվում է երկարաձգել Հայաստանի Հանրապետության սահմանամերձ բնակավայրերում ընտանիքների բնակարանային ու աճելության ապահովման պետական ծրագիրը 1 տարի ժամկետով մինչև 2025 թվականի դեկտեմբերի 31-ը։ Այս պահի դրությամբ գործընկեր բանկերի կողմից, որոնք են Կոնվերսբանկ, Էվոկաբանկ, Ամերիաբանկ, Ակբանկ, ստացվել եւ ՄՍՑ կողմից հաստատվել է 412 շահառուի հայտ եւ դրանք բաշխված են ըստ մարզերի հետեւյալ կերպ. Տավուշի մարզում 239, Սյունիքում 54, Արարատում 50, Վայոց ձորում 47, Գեղարքունիքում 22, ասեմ, որ այս 412 ուրեմն բավարարված հայտերը գտնվում են ամենատարբեր փուլերում շինարարության, որոշներն արդեն անցել են շինարարության երկրորդ մակարդակ վարկավորման, նաև պոտենցիալ շահառուների թիվը այս պահի դրությամբ շատ ավելի մեծ է, քան 412-ը, որտեղ ունենք շատ դեպքեր, երբ որ քաղաքացիները շինթույլտվությունները ստացել են, բայց դեռ չեն դիմել բանկ, եւ առաջիկա օրերին այդ գործարքներն էլ տեղի կունենան։ Ներկայացնելով ծրագրի մանրամասները, ասեմ, որ շահառուները պետք է լինեն քկակ մարմիններում գրանցված ամուսնություն ունեցող, այսպես ասած, ամուսիններ, եւ դրանցից մեկ անպայման պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եւ նրանք ծրագրից կարող են օգտվել, եթե ունեն սեփականության իրավունքով իրենց պատկանող հող կամ կիսակառույց շինություն, որը որ չունի ավարտական ակտ, եւ կա սահմանամերձ ուրեմն գյուղերի համար հաստատված ցանկ կառավարության 1444 ուրեմն որոշմամբ շուրջ 80 գյուղական բնակավայրեր, շինական աշխատանքների իրականացնելու թույլտվություն պետք է ունենա համայնքից, ինչպես նաեւ կառուցապատման նախագիծ եւ նախահաշիվ։ Ըստ ծրագրի պետությունը 10 տարվա ընթացքում ամբողջությամբ կմարի մինչեւ 16 միլիոն դրամի կառուցապատման հիփոթեքի մայրկումարն ու դրա գծով առաջացող տոկոսագումարը 13% տոկոսադրույքով։ Նշեմ, որ ծրագրի գործարկման պահից մենք տարբեր խոչընդոտներ երբի հայտ են եկել, հնդացած ծրագրի իրագործման փոփոխություններ, լավարկումներ իրականացրել են, եւ այս նախագծով առաջարկում են կարգավորել նաեւ այն դեպքերը, երբ օրինակ ամուսնության պետական գրանցումն իրականացվել է օտար երկրապետությունում, այս դեպքում շահառուն կարգավիճակ ստանալու համար կարող ենք հիմք ընդունել ամուսնության վկայականի հյուպատոսական պավերացմամբ թարգմանություն, ինչպես նաև առաջարկվող լրացմամբ սահմանվում են բանկի սեփական ռեսուրսով վարկավորման պայմանները, առաջադրվում է լողացող տոկոսադրույքի կիրառման կանոնները, որը հնարավորություն կտա այլ բանկերին ևս միանալ ծրագրին եւ արդեն բանկերի սեփական ռեսուրսով իրականացնել նաեւ վարկավորումը։ Մինչ այս պահը իրականացվել է, տրամադրվել է շուրջ 1.5 միլիարդ դրամի վարկ, եւ առաջարկում եմ նաեւ հաստատել այս առաջարկող փոփոխությունները։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան, հարգելի գործընկերներ, հիշում եք, որ երբ որ 2022 թվականի հոկտեմբերին այս որոշումը ընդունել էինք, հետո ամեն ամիս կառավարության նիստում հետաքրքրում ենք, թե քանի շահառու կա, հետո պարզվում էր չկա շահառու, հետո էլի ենք հետաքրքրում, քանի շահառու կա, հետո պարզվում էր էլի չկա շահառու, էլի չկա, էլի չկա, էլի չկա, հիմա 412 շահառու ունենք, այսինքն 412 վարկ բանկի կողմից հաստատված է, ընդ որում շինարարության մի տների մի մասը արդեն գտնվում է շինարարության մեջ, բայց եթե հիմա ես նոր մտքով հաշվեցի, սա նշանակում է ստիվը, որ ընդհանուր պահից միջին վիճակագրականով մենք օրը մի տան վարկի հարց ենք լուծել, այսինքն մի տարի ու մոտավորապես 400 օրը դեռ չի անցել, բայց 400, այսինքն օրը մի որոշում կայացվել է, եւ սա կարծում եմ վատ ցուցանիշ է, հիմա տեսնում ենք, որ երբ որ 1-2 տեղ իրոք շինարարություն սկսվեց, մենք տեսնում ենք, որ համատարած հիմա սահմանամերձ գյուղերում այդ շինարարությունները իրականացվում են։ Հիմա որպեսզի նորից մենք բովանդակությունը պարզենք, փաստորեն վարկը տալիս է բանկը, բայց եւ մարգումար եւ տոկոսը վճարում է կառավարությունը։
Եվ գումարը 16 միլիոն դրամ է, եթե քաղաքացին ուզում է 16 միլիոն դրամից ավել, ինքն էլ իր կողմից կարող է ենթադրենք 1 միլիոն, 2 միլիոն դրամ, 5 միլիոն դրամ ավելացնել, այդ 16 միլիոն էլի և տոկոսը և մայր գումարը կվճարի կառավարությունը, բայց ավել հատվածը արդեն քաղաքացիները իրենք կսպասարկեն։ Հիմա ըստ էության ծավալվում է ծրագիրը եւ մեր այսօրվա որոշման իմաստն այն է, որ մենք մինչեւ 2024 թվականի դեկտեմբերի 31-ը շարունակելու ենք ծրագիրը, ճիշտ ասացի, չէ, 24 թվականի դեկտեմբերի 25 թվականի դեկտեմբերի, այսինքն երկու տարի եւ համոզված եմ, որ ըստիվը ցույց է տալիս, որ 1000 և ավել հազարները կանցնեն։ Ես չգիտեմ հիմա այս պայն մեր սամանամ, այդ էլ հետաքրքիր է, մեր այդ գյուղերում, շահառու գյուղերում, քանի տուն կա, էլեկտրաէներգիա ինչքան բաժանորդ կա, այդ հետաքրքիր կլինի, ես ենթադրում եմ, որ կարող է այդ գյուղերի ծավալի հետ համեմատելի, չնայած մեծ գյուղեր կան իհարկե, շատ մեծ գյուղեր կան, բայց ահագին էական բնակ ֆոնդի թարմացում մենք կարող ենք ունենալ։ Հիմա մենք ինչ ենք ուզում մարդկանցից, ուզում ենք, որ իրենք ունենան հող, սահմանամերձ բնակավայրում ունենան ամուսնության վկայական և ամուսիններից մեկը պարտադիր լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացի և վերջ։ Շինթույլտվություն և նախագիծ, որից հետո այդ փաթեթով գնում են բանկ, բանկը որոշում է կայացնում։ Ես գիտեմ նաև, որ բանկերը ոչ բոլոր դեպքերում են հաստատում, և նաև փորձեցի հետաքրքրվել ինչն է պատճառը, հիմնականում նման դեպքեր պատահում են վատ բանկային պատմություն ունեցող անձանց հետ։ Եվ ես հետաքրքրվեցի նաև, եթե տոկոսն էլ մայր գումարն էլ կառավարությունն է տալիս, ինչ է իրենց հետաքրքրում այդ հանգամանքը, իսկ դրա համար կա կոնկրետ պատճառ, խնդիրն այն է, որ բանկերը տրանշներով գումարները տալիս են քաղաքացուն, և եթե ասենք նրանք տեսնում են, որ քաղաքացին խաղադրույքներ կատարելու սովորություն ունի և այլն, և վատ բանկային պատմություն ունի, պարտք ունի, այսինքն կանխիկ, ըստ էության կանխիկ կամ անկանխիկ, բայց ի տնորինում գումարը տալիս են քաղաքացուն։ Մեխանիզմը աշխատում է հետևյալ կերպ. Նախագիծը կա, ենթադրենք հիմքերը կցելու և ինչ-որ աշխատանք անելու համար պետք է 2 միլիոն դրամ։ Ճիշտ եմ նկարագրում, այդ 2 միլիոնը տալիս են քաղաքացուն, հետո երբ որ ասում ա, որ 2 միլիոնի աշխատանք արել ա, կամ բանկը նայում ա, ստուգում ա, և հաջորդ չափաբաժին գումարն ա տալիս, և երբ որ ռիսկ է լինում, որ քաղաքացին այդ 2 միլիոնը կարող ա վերցնել, բանկը ռիսկ ա տեսնում, և քաղաքացին այդ 2 միլիոնը կարող է վերցնել և նպատակային չօգտագործել, ինքը խուսափում է դա անելուց։ Եվ պիտի ասեմ, որ ես հասկանում եմ այդ դիրքորոշումը, որովհետև նամակներ ստացել եմ և ես ինքսել անձամբ փորձել եմ հարցը հասկանալ, կիսում եմ այդ դիրքորոշումը, և ընդհանրապես նաև հիշում եք, նաև իհարկե մենք բոլոր այն դեպքերում ես համոզված եմ, և կենտրոնական բանկը, և բանկերը, և կառավարությունը, նախարարությունը, բոլոր այն դեպքերում, երբ որ իրադրությունը շտկելի է, մենք կփորձենք աջակցել, որ շտկել, բայց ընդհանրապես մեր իրականության մեջ շատ կարևոր արձանագրում պետք է լինի, որ որ վարկային պատմությունը, ընդհանրապես պատմությունները, որոնք կան, իրենք ապագայի համար շատ կարևոր են, և սա որպես կուլտուրա պետք է ձևավորվի, և այս առումով իհարկե ծայրահեղությունից ծայրահեղություն չպետք է ընկնենք, բայց նաև այս կուլտուրան և մենք պետք է ներդնենք, որ այո, եթե մարդը այդ որոշակի պատմություններ ունի թիկունքում կուտակած, դա չի կարող ազդեցություն չունենալ։ Համեցիք։ Ճիշտ եք նկարագրում, պարոն վարչապետ, ասեմ, որ ի սկզբանե նախնական տարբերակում այսպիսի մի կարգավորում կար, որ պետք է քաղաքացիները նաև երկրորդ գրավը ներկայացնեին, բայց մենք հետո տարբեր դեպքերի հետ առնչվեցինք, բանկերի հետ ուրեմն քննարկեցինք այս հարցը, և
հանեցինք երկրորդ գրավի պահանջը եւ առաջնային տրանշերը այս դեպքում բանկերը վերցրեցին իրենց վրա եւ մոնիտորինգը իրենց ուրեմն գործիքակազմն ունեն հասկանալու համար ի նպատակի է ծախսվում թե ոչ, բայց ինչ վերաբերում է վարկային պատմություններին, այն դեպքում երբ որ քաղաքացիները ընդհանրապես բանկերի հետ առնչություն չեն ունեցած, այսինքն ընդհանրապես բանկային պատմություն չունեն, այս դեպքում կրկին բանկերը չեն դիտարկելու իբրև վատ բանկային պատմություն եւ ֆինանսավորումը տրամադրելու են 16 միլիոնի շրջանակում, բայց այն դեպքերում, երբ որ ձեր նշած անհուսալի վարկային պատմություններն ու դասակարգված վարկեր ունեն, մեր կարգավորումները բանկային համակարգի այնպես է, որ ինքը ավտոմատ կդասակարգվի նաև այս վարկը, հետևաբար մենք նաև խրախուսելու համար ձեր նշած մշակույթը այդ սահմանափակումը պահել ենք այստեղ։ Իսկ մնացած դեպքերում ծրագիրը նորմալ աշխատում է։ Շատ լավ, ուզում եմ հիշեցնել, երկրորդ գրավի պատմությունը որն է, որ այն ժամանակ, երբ որ ծրագիրը կար, այդ ժամանակ ի սկզբանե նախատեսված էր այսպես, որ այս 16 միլիոն դրամով տուն կառուցելու շահառուն պետք է միատել ուրիշ անշարժ գույք կամ շարժական գույք կամ որևէ բան գրավադրի։ Եվ նաև էս էր պատճառը, որ ծրագիրը չէր աշխատում, բայց հիշում եք նաև, որ Սյունիքի մարզ կատարած այցի ընթացքում, երբ որ տեղ գյուղում այս թեմայով խոսակցություն եղավ, ճիշտ է, խոսակցության պահին արդեն այդ հարցը մենք լուծել էինք, բայց այս չենք կարող մենք ուղղակի ասել, ով փողազում եկեք տանք, որովհետև ծրագիրը նպատակային է, պետք է երաշխիք լինի, որ օգտագործվելու է այն նպատակով, ինչի համար տրվում է։ Եվ ոչ այլոց մենք սահմանափակումներ էլ ունենք, չէ՞, օտարման եւ այլն, այսինքն մարդը չի կարող 10 տարի ժամկետով 10 տարի օտարման սահմանափակում ունենք, այսինքն 10 տարի այդ տունը հնարավոր չի լինի վաճառել։ Եվ կարծում եմ նորմալ է, երկու հարակից հարց կա, որ վերջին անգամ ես առնչվել եմ խնդրի հետ, հարց եմ բարձրացել, թե ինչու է ամուսնության վկայական պահանջվում այդ ծրագրի իրականացման համար։ Ես այդ հարցի գիտություն եմ ընդունել, բայց հետո երբ որ քննարկել ենք, տեսել ենք, որ դա արդարացի պահանջ է, որովհետև այն ժամանակ այս ծրագիրը նաև ինչից էր առաջացել, որովհետև գյուղերը գնում էինք, ասում էին, որ տուն չկա, որ ուզում են ամուսնանան երիտասարդները, ոչ տուն կա, ոչ տուն կառուցելու հնարավորություն, որովհետև բանկերը հիպոտեք չեն տալիս, այս չեն անում, այն չեն անում, այն չեն անում, ամուսնության պահանջը ինչի համար, որովհետև ի սկզբանե դուք եք ասել, որ տունը պետք որ ամուսնանանք, հիմա տունը կա, ամուսնացեք, ժողովուրդ ջան, այդ նկատի ունեմ արդարացի է։ Եվ հաջորդ խնդիրը, մենք նաև ի սկզբանե խոսել ենք նրա մասին, որ մենք չենք ասելու, որ միայն այդ գյուղում հաշվառված մարդկանց համար է ծրագիրը գործում, նաև կան մենք դեպքեր ունենք, երբ այլ բնակավայրերից գնում և սահմանամերձ բնակավայրերում բնակվում են, և կարծում եմ, որ սա էլ վատ պրոցես չէ, լավ պրոցես է, որովհետև նաև նույնիսկ նրանք, ովքեր տներ են կառուցում հետագայում դրանք հյուրատան կամ այս կարգի որևէ օբյեկտի վերածելու համար, այդ տվել խնդիր չենք տեսնում, ընդհակառակը դա գյուղի համար էլ է լավ և տնտեսական աշխուժություն կմցնի և այլն և այսպես շարունակ։ Ուրիշ խնդիր, ոնց որ թե բարձրացված հարց չկա, չէ, այս բաների հետ կապված, այս խնդրի հետ կապված համեցի։ Մի հավելում եմ անեմ, պարոն վարչապետ, մեր կառավարության ծրագրով մենք մի դրույթ ունենք, որ պետք է նաև որոշակի խթանիչներ ստեղծենք հայրենադարձություն կատարող մեր անձանց համար, որ որոշում կկայացնեն, եւ երբ որ այս կարգավորումը դնում ենք, որ օտար այլ երկրներում գրանցված ամուսնությունները, որոնք Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն կունենան, կարողանան հյուպատոսական այսպես վավերացմամբ ընդունել և շահառուադակ, նշանակում է, որ նաև մեր սփյուռքից կարող են մարդիկ, որոնք որ ունեն քաղաքացիություն, գալ և այստեղ սահմանամերձ բնակավայրերում տուն կառուցելու ֆինանսավորում ստանալ։ Շատ լավ, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես ևս մեկ հարցի եմ ուզում անդրադառնալ, թե ինչու վարկային պատմությունը կարևոր նշանակություն ունի, որովհետև այս ծրագրի կարևոր պայմաններից մեկն էլ նաև, որ պետք է 3 տարվա ընթացքում այդ շինարարությունը ավարտված լինի, այսինքն պետք է կառույցը ավարտին հասցված լինի։ Եվ եթե կառույցը ավարտին հասցված չլինի, ապա այն, ինչ կառավարությունը խոստանում է տրամադրել անհատույց, դադարում է այդ խոստումը։ Հետևաբար բանկը առևտրային ունի ռիսկ, այսինքն նա պետք է գործ ունենա այնպիսի կարգապահ քաղաքացիների հետ, ովքեր գիտեն, թե ինչի համար է տրամադրված իրենց աջակցությունը և գիտեն են նպատակը, ինչի համար այդ աջակցությունը ստացել են։ Սա մեկ կետ է, որ կարծում եմ կարևոր է պարզաբանել։ Հաջորդը
Իհարկե, սահմանափակման որոշ քննարկումներ ենք ունեցել նաև առնչվող հարցի կապակցությամբ, ես սրանից հետո դրա մասին նույնպես կասեմ, նշել են այդ մասին, դա հաստատուն դրույքաչափի պահանջն է, մենք ասում ենք, որ վարկը տրամադրման ամբողջ ժամանակահատվածի համար մենք աջակցենք 13% դրույքի սահմաններում, սա բանկերին կաշկանդում է այն տեսանկյունից, որ լինում են իհարկե որոշակի ժամանակահատվածներ, երբ որ կարող է ֆինանսական շուկայում տոկոսադրույքը բարձրանալ և կապակցված նույն կենտրոնական բանկի վերաֆինանսավորման տոկոսադրույքի հետ, և բանկերը նման դեպքերում օգտագործում են լողացող տոկոսադրույքով կնքված պայմանագրեր, այս դեպքում, քանի որ դրա հնարավորությունը չկա, բանկերը կաշկանդված են որոշակի արձով ավելի զգույշ։ Մենք կքննարկենք նաև խելամիտ սահմաններում, այստեղ ներառեցինք, հա, արդեն ներառեցինք, որովհետև դա չպարզաբանվեց, եթե ներառեցինք, որովհետև դա նույնպես հարցերից մեկն էր, կարևոր փոփոխություն ենք հետևաբար անում և լողացող տոկոսադրույքով նույնպես թույլ ենք տալու, որ բանկերը վարկավորեն, ես վստահ եմ, որ այս փոփոխությունից հետո այս 412-ը, որ պարոն նախարար նշեց արդեն, էապես ավելի կմեծանա, որովհետև բանկերի կողմից այդ սահմանափակումը ըստ էության դիտարկված այդ սահմանափակումը կարգավորում ենք մենք ըստ էության։ Պարոն վարչապետ, ուզում էին վերջին շրջանում շատ ակտիվ քննարկումներ ենք վարում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների բնակարանային ապահովության հայեցակարգային մոտեցումների շուրջ, շուտով դրանք կամփոփենք և կներկայացնենք առավել ընդհանրական ձևաչափով, բայց մենք այս գործիքի փորձարկումը շատ կարևոր ենք համարում նաև այդ աջակցության կիրառության տեսանկյունից, որովհետև այն դժվարությունները կամ խոչընդոտները, որ այստեղ կան, հիմա հարթում ենք, հնարավոր է, որ այս բնակավայրերի ցանկը որոշակի ձեր հանձնարարությամբ նաև նախկինում տրված որոշակի վերանայում ընդլայնում ունենա, որովհետև մենք, այսպես ասած, նախընտրելի բնակավայրերի ցանկում նախատեսում ենք նաև ներառել որոշակի գյուղական բնակավայրեր, որտեղ սոցիալական ենթակառուցվածներում, մասնավորապես նոր կառուցվող դպրոցներ, մանկապարտեզներ, առողջապահական հաստատություններ զգալի ներդրումներ են կատարում, և մեր կարևոր նպատակներից է նաև, որ այդտեղ հատկապես են ընտանիքները, որոնք որ անչափահաս երեխաներ ունեն, որոնք որ կնախընտրեն այդ որակյալ սոցիալական ենթակառուցվածքը օգտագործել նաև իրենց երեխաների կրթության, առողջապահական ծառայությունների հասանելիության հարցերում, գնան դեպի այդ բնակավայրեր բնակվելու։ Եվ սա կարևոր է նաև, որ մենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների մեր առաջիկա աջակցության սահմաններում բավարար չափով պարզաբանենք, իհարկե որոշակի հարմարություններ կանենք, որ առանձնահատկությունները հաշվի առնվեն, և նորից ուզում եմ նշել, որ ունենալու է կենտրոնական նշանակություն այդ նախընտրելի եղանակով կամ նախընտրելի բնակավայրերում բնակությունը մեր հատուկ ուշադրության և աջակցությանը կարժանանա։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, տեսեք, մենք իհարկե այս պահի դրությամբ կամ 2023 թվականի դրությամբ միայն Հայաստանի պետական բյուջեից 34 միլիարդ դրամ ենք տրամադրել և արդեն ոչ միայն հատկացրել, այլև ծախսել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների կարիքները հասցեագրելու համար, և երբ որ քննարկում ենք և քննարկում ենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների բնակարանային ապահովման հետ կապված հարցերը, եկանք իմ կարծիքով մի շատ կարևոր եզրակացությամբ, որ մենք պետք է նրանց համար նույն պայմանները ապահովենք, ինչ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, և սա շատ կարևոր է, որովհետև սա շատ կարևոր է նաև լարվածություններ չառաջացնելու տեսակետից։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ երբ որ մենք ասում ենք, որ ամուսնության վկայական և քաղաքացիներից մեկը առնվազն պետք է լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այդ պայմանը տարածվելու է նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրների համար։ Կամ եթե այլ կերպ ձևակերպենք, եթե այսպիսի իրավիճակ կա, այս ծրագիրը հենց այսօր էլ նրանց համար գործում է։ Այլ բան, որ մենք կտեսնենք, թե ինչ աջակցության ծրագրեր կարող ենք նախատեսել, որպեսզի հողակտորների ձեռքբերման և այլնի հարցում աջակցություն լինի, բայց քաղաքացիության հանգամանքը պարտադիր է լինելու, և ուզում եմ, որ մենք տրամադրվենք
այսպես եւ ելի եմ ասում շատ քննարկել ենք եւ եկել ենք եզրակացության որ ուրիշ տարբերակով ուղղակի հնարավոր չի լինի իրականացնել նախ որ իրավական դեֆորմացիաներ էլ կառաջացնենք եւ երկրորդը հանրային որոշակի եւ համայնքային լարվածությունների բան կդնենք պատճառ կձևակերպենք որը իհարկե որևէ կերպ թույլատրելի չէ բայց իհարկե այդ թեմային մենք հիմա հանրային քննարկումների փուլ ենք մտել եւ ավելի բայց իմ կարծիքով մենք արդեն ունենք առնվազն հասկանալի իրագործելի ուրվագծված ծրագիր Եվ կարծում եմ, որ այս ծրագիրը ընդեղ էլ կա, որ մոտավորապես ինչ-որ նոր կոմպոնենտ ավելացնենք, պետք է այդ նոր կոմպոնենտները հասանելի լինեն նաև Հայաստանի Հանրապետության սոցիալական որոշակի խմբերի համար, ովքեր հանդիսանում են շահառու մեր տարբեր ծրագրերի. Այսինքն, այդ փուլը, առաջնային փուլը փորձենք համարել հաղթահարված եւ հիմա ստեղծենք մեխանիզմներ, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների համար ծրագրերը հասանելի լինեն, այդ թվում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների համար այն ըմբռնումը, որ նրանք պետք է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանան։ Շատ լավ, իսկ սահմանամերձ գյուղերի ծրագրի հետ կապված մեր մարզպետները ինչ տեղեկատվություն կարող են տալ, այսինքն Շինարարությունները արդեն երևում են մեր համայնքներում սահմանամերձ գյուղերում ով ունի ասելու համեցեք պարոն Ղալումյան Մեծ արգով վարչապետ հարգելի գործընկերներ ինչպես պարոն Մկրչյան նշեց այս պահի դրությամբ Տավուշի մարզում ունենք հաստատված 239 վարկ կարող եմ ասել որ մոտ 80% աշխատանքները սկսել են եւ եթե թույլ կտակ կարող եմ նաև այդ գյուղերի հնչեցնել թվերը։ Հետաքրքիր։ Արծվաբերդ 8, Այգեձոր 2, Մերքաբեր 16, Ոսկևան 3, Կողբ 38, Կոթի 4, Դովեղ 3, Կիրանց 9, Բերթավան 21, Այգեհովիտ 24, Սարիգյուղ 28, Ներքին Կարմիր աղբյուր 3, Վերին Կարմիր աղբյուր 2, Չորաթան 4, Բաղանիզ 1, Սևքար 26, Վազաշեն 1 եւ Ծաղկավան 7։ Սա հունվարի 23-ի տվյալներով այս տարվա։ Դե նախորդ շրջանի վիճակագրությունը հաշվի առնելով մենք օրը առնվազն 1-ով կարող ենք մենք մտնած կավելանա կդառնա 2-3 եւ հիմա ուղղակի ես չհասցրեցի տենց հիշողության, բայց ֆիքսեցի, որ Կիրանցում օրինակ մոդուլային դպրոց ենք կառուցում, որը եւ էլի գյուղեր կան թվարկվածներից, որտեղ դպրոց մանկապարտեզ ենք կառուցում։ Սևքարում նույնպես նախատեսված է նոր դպրոցի կառուցում, այս պահին շեշտեցի, որ 26 տուն է կառուցվում այս ծրագրում։ Շատ լավ։ Պարոն Սարգսյան, ձեր մոտ կա շարժ, թե չէ։ Մեծ արգով պարոն վարչապետ, մեր մոտ հաստատված ունենք 22 ծրագիր, բայց շինարարության փուլում այս պահին դեռ ոչ մի ծրագիր չունենք, որ սկսենք։ Իսկ Վայքում, Վայոցձորում։ Մեծ արգով պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, ընդհանուր առմամբ 66 հայտ է ներկայացվել, 47-ը հաստատված են, որոշ տեղերում աշխատանքները սկսել են պարոն վարչապետ, եւ ընդանում են։ Բայց Գեղարքունիքում ինչի՞ է տենց բան։ Անդե կարող է բանի հետակապված նաև բնակլիմայական պայմանների այնտեղ ձմեռը շատ ձուն է գալիս։ Պարոն վարչապետ, մենք Պարոն Սարգսյան, մարդկանց ասեք, որ բանի անձնագրային բաժնի հետ կապված են, ասում են, վայ, ի՞նչ է, ապա թող գումար վերցնեն գնան տուն սարքեն։ Ինչ կապ ունի անձնագրային բաժնի 4 աշխատող կա, Վարդենիսում նստած, թե կապ չունի։ Թող գումար վերցնեն գնան տուն սարքեն, ինչի մասին է խոսքը։ Նույնը վերաբերվում է մեր մյուս մարզերին։ Կամ լավ հիշեցի, ասում են, բանը անձնագրային բաժինը կամ չգիտեմ, կադաստրի բաժինը լուծարվում է, բան են անում, բնակավայրերը տալու են, որովհետեղ հիվանդ առողջապահական կենտրոն են կառուցում այդ հետ, որովհետեղ դպրոց են կառուցում այդ հետ, որովհետեղ մանկապարտեզ են կառուցում այդ հետ, որովհետեղ ջրագիծ են կառուցում այդ հետ, որտեղ ճանապարհ, ես չգիտեի, որ մեր կյանքի իմաստը կադաստրի բաժինն ու անձնագրայինի բաժինն է։
Ba vor tens lava e că amen gyughum mi 6 hat batseng, asen care sin Gergiani gerkireng. Amen tagum unenk 6 hat kadastri bajin, 12 hat anznagrayin bajin, el inch petakan himnar ka asenk. Ban jeker batseng amenur bolor ankyunnerum asenk ha. Karavarutyun ir aneli ka avartves. Bats vonts kareli a tens ban anel eli? Ասենք միլիարդներ ենք ծախսում, ճանապարհներ, ջրագծեր, մանկապարտեզներ, դպրոցներ, առողջապահական կենտրոններ, լուսավորություն, ի՞նչ ասես։ Ասում են, «Ա, բանը, կադաստրի բաժինը փակվեց»։ Փակվեց, որովհետև ուզում ենք համբյուտերով լինել ամեն ինչը, մարդիկ չգնան օրերով հերթ կառնենք, տասնյակ կիլոմետրեր ճանապարհ կտրեն, եւ այդ ճանապարհ, այն օրը միտեղ բան ենք անում, ասում ա, մեր համ բան մարզերից մեկում։ Ասմա այդ բանը, այսինչ գյուղի բնակիչները, ասմա ստիպված կլնեն 35 կիլոմետր ճանապարհ կտրեն, որպեսզի հասնեն կադաստրի բաժին։ Իսկ ասում եմ այսօր կամ անձնագրայինի բաժին, ասում եմ հենց այսօր, որ այստեղ է, քանի կիլոմետր են կտրում, ասմա 23, ասում եմ ուրեմն այդ 23 կիլոմետր, որ գնում են, ոչ մի պրոբլեմ, այդ վերջին 10 կիլոմետր նա խնդիրը, այդ էլ ինչի համար են մարդիկ գնում անձնագրային բաժին, օրինակ գնում էին այդ 1000 դրամի կնիկները խփելու համար, հիմա չկա 1000 դրամի կնիկ, այսինքն մենք ոչ միայն դա բան ենք անում, օպտիմիզացիա ենք ենթարկում, այլև ամեն ինչ անում ենք, որ մարդիկ այդտեղ գնալու անհրաժեշտությունը չունենան։ Էլ չեմ ասում, եթե կպարզվի երեկել ենք նախարարի հետ խոսել, որ իրոք դրա անհրաժեշտություն ինչ որ գործառույթներ տեղում պիտի անի, պայմանավորվել եք, չէ՞, որ համայնքում էլ կլինի եւ այլն եւ այլն։ Նկատի ունեմ տենց մեղադրանքներ ներկայացնել, էլի։ Էլի եմ ասում, միլիարդներ ենք ծախսում դպրոցներ, մանկապարտեզներ, բժշկական կենտրոններ, ջրագծեր, ճանապարհներ, այդ ամեն ինչը հեչ, ոչ որ անձնագրային բաժինը խոշորացվում է, ուրեմն վերջ, դրանով կյանքը ավարտվեց։ Ակտիվացրեք, մայր գումարը տալիս ենք, տոկոսը տալիս ենք, պետք է կառուցել, պետք է ամուսնանալ և երեխաներ ունենալ։ Շատ լավ, այլ հարցեր կան, հարգելի գործընկերներ։ Չկան, շնորհակալություն, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։